Ամբողջ գիշերվա ընթացքում Պաշտպանության բանակի ստորաբաժանումների կողմից շարունակվել է հակառակորդի խմբավորումների տեղաբաշխման շրջաններում ներահետախուզման և գրակային խոցման գործողությունները, որոնց շնորհիվ ոչնչացվել է մեծ քանակությամբ թշնամական զինամթերք և մարդկային ուժ, հայտնում է Շուշան Ստեփանյանը։ Այս գիշերից հետո հակառակորդի ուժերը փորձել են նոր հարձակում ձեռնարկել հարավ-արևելյան ուղղությամբ, որը կասեցվել է բանակային ստորաբաժանումների կողմից։ Թշնամական ուժերը հաջողության հասնելու փորձեր են ձեռնարկել նաև ճակատային գծի հյուսիսային հատվածում, ինչը նույնպես ասացվել է։ Այստեղ ևս թշնամական ուժերը կրել են լուրջ կորուստներ։ Հակառակորդը շարունակել է թիրախավորել նաև խաղաղ բնակավայրերը։ Ներկայությամբ թշնամական խմբավորումների հայտնաբերման և ոչնչացման գործողությունները շարունակվում են։ Կես գիշերից հետո Ստեփանակերտում և Հարակից բնակավայրերում լսվել են պայթյունների ձայներ։ Պաշտպանության բանակը զգուշացրել է, որ դրանք հայկական ստորաբաժանումների կողմից թշնամական դիվերսիոն խմբերի գործողության գոտում հայտնաբերված և թիրախային արվածների արդյունքում ոչնչացված զինամթերքի պայթյունների ձայներն են։ Դիվերսիոն խմբերի ոչնչացման գործունը տևական ժամանակ շարունակվել է։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը հայտնել է, որ աշխարհազորային կամավորական ջոկատի անդամներից Սուրեն Բարսեղյանին կշնորհվի Արցախի հերոս բարձրագույն կոչում, իսկ նրա տեղակալներ Արայիկ Գալստյանին և Անդրանիկ Մկրտչյանին մարտական խաչ առաջին աստիճանի շքան նշաններ։ Հարությունյանը նշել է, որ Երևանում կազմավորված ջոկատը սեպտեմբերի 29-ից մարտական դիրքերում է և հերոսական բազմաթիվ ռազմագործությունների հեղինակ է դարձել, հետ մղելով թշնամու և պատճառելով նրան մեծականակ կորուստներ։ Ուշ երեկոյան արտաքին գործերի նախարար Զորա Բնացյանը Սականյանը ընդունել է աշխատանքային այցով Երևան ժամանած Իրանի արտաքին գործերի նախարարի տեղակալ Աբաս Արախչիին։ Արախչին ներկայացրել է Իրանի մտածումները ստեղծված իրավիճակի հաղթահարման և կրակի դադարեցման ռեժիմի հաստատման ուղղությամբ։ Հայաստանի արտաքին գործերի նախարարը զրուցակցին տեղեկացրել է օկտեմբերի 30-ին այսօր Ժնևում ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների հետ հանդիպելու և այդ ձևաչափով աշխատանքները շարունակելու մասին։ Ժնևի, Վիեննայի և Նյու Յորքի ՄԱԿ-ի գրասենյակների դիմաց հայ համայնքի ներկայացուցիչները միաժամանակ մեկ ժամ լուռ ակցիա են կազմակերպել՝ ի աջակցություն Արցախի և ընդդեմ Թուրքիայի և Ադրբեջանի ագրեսիայի։ Սաուդյան Արաբիայում ֆրանսիական Carrefour առևտրային ցանցի ներկայացուցչությունը հայտարարել է, որ միանում է թուրքական բոյկոտին և այդ երկրի քաղաքացիներին չի վաճառում թուրքական ապրանքներ։